Լոռու մարզի Սարամեջ համայնքն ունի 1700 բնակիչ եւ 400 տնտեսություն։ Համայնքը շատ խնդիրներ ունի, թե ներհամայնքային, թե միջհամայնքային ճանապարհներն անբարեկարգ են։ Սարամեջում չկա ոռոգման ցանց։ Ցանցի բացակայության պայմաններում լավ բերքատվություն ակնկալելն անիմաստ է։ Համայնքապետի խոսքով մոտ ժամանակներում հարցը դժվար թե լուծում ստանա։ Խմելու ջրի ցանցը քիչ թե շատ բարվոք վիճակում է, իսկ ահա ջուր չկա։ Ջրի սակավությունը կապված է ակունքներում ջրի բացակայության հետ։ Համայնքում 24 ժամյա ջրամատակարարում ապահովել հնարավոր չէ։ Գյուղում չկա նախակրթարան։ Համայնքապետը նշեց, որ նախակրթարանի առկայության դեպքում 50-ից ավելի երեխա կհաճախի։ Սարամեջում կա դպրոց բարվոք վիճակում, սակայն չկա սպորտ դահլիճ։ Ճանապարհի խնդիր ունենք, շերի խմելու ջրի խնդիր ունենք, ոռոգման ցանց չունենք, քաղաքներ կան շատ շատ երկուս։ Անիհարությունյան, Մոլորակ։